Գարունը շատ սիրուն հետաքրքիր գործ է, այդ երաշտական իր կառուցվածքի առումով շատ հավես բան է, կառուցվածք ունի, որովհետև ոնց որ ինքը ոչ տուն ունի, ոչ կրկներ կունի, ինքը ասենց սկզբից սկսում է ու տարբեր ֆորմաներով ոչ մի տուն չի կրկնում ձևով մեկը մյուսին։ Անա անընդհատ հենոն ձայնագրել էր այդ կտորները, սենց սիրուն շարերել էր իրար հետևից, միացրել էր, անընդհատ լսում էինք, ու ես սենց կատակով ասում եմ, հենու, ինչ հետաքրքիր է, ոնց որ արտոյի համար գրած լինես ես երգը, ու ծիծաղում ենք սենց, հա, ինչ լավ է, հետաքրքիր է, մենք էլ մտածում ենք, բայց ինչի արտոյին չառաջարկենք, որովհետև այնքան արտոյական է հնչում այդ ամեն ինչը։ Իր համար այնքան կոմֆորտ էր այդ երգի մեջ լինելը, ես մտածում եմ ինքը խնդիր չի ունեցել ու եւ երգելու եւ զգալու առումով, որտեւ այն վերջի հատվածը, որտեղ ինքը գոռում է, այդ երևի այդ երրորդն է, գիտես, որտեղ գոռում է ինքը, այդ լրիվ իր իմպրովիզացիաներ, մենք չենք ասել ինքը ինչ մտածի անի երաշտական իմաստով։ Ընդե երեք կերպար կա, բայց մենք դա ձուլել ենք երկու օկու մեջ, ընդեղ միտեղ կա սղստում ենք երկակով միքս են անում, այդ երրորդ կերպարի տեղը հանում ենք, բայց իրականում երկխոսություն ստացվեց, ես պատկերացնում էի, ընդե կարար երեքը, երրորդը պիտի լիներ, բայց հիշեցի, որ դա բաց ենք թողել ու ոչինչ։ Չէ, դա վեճ չէ, դա պատմողն է, ասենք երկու տղա աղջիկն են ու երրորդն է, որ պատմում է սրանց այս վիճակի մասին։ Նախ ուզում եմ ասեմ, որ բարերը ես եմ գրել, որովհետև հաճախ մարդիկ, որ լսում են այդ ֆոլկ կիրառված բարերը, մտածում են ինչ որ տեղից վերցրել են, քան որ հիմա հաճախ են, չէ՞, տենց քավերներ են անում, բայց կոնկրետ այստեղ ոչ մի տեղից օգտված չի, լրիվ օրիգինալ բարը, օրիգինալ երաժշտությունը, ու ես սովորաբար երբ որ կոնկրետ ֆոլկ մոտիվով եմ գրում բարերը, ուզում եմ այնպես անեմ, ոնց որ դա կաներ, այն որ ասում են ժողովրդից դուրս եկած երգեր են, ես փորձում եմ հենց այդպես ստեղծել այդ բարերը, դրա համար հաճախ այդ տպավորությունը ստանում են։ Ֆոլկը միշտ ավելի խորքից է գալիս, ինքը ավելի հարազատ է, չգիտես խի, բայց հարազատ է, այդ ֆոլկի ուժն է, ասենք երբեմն դաժե ասենք կարող է աֆրիկյանի շոր ազգի բան, զգում է ինչ-որ շատ խոր, ասենք այն որ քարով կրակեն արը, եւ դաժե դա կարող է հիշել ես, ասենք մնացել է ակո մեջ, էլի այդ չբացատրելիք բան է, այդ ֆոլկի, բայց մենք պատկերացում ունենք դրա մասին, մենակ այդ քո ասած գայրաններով չես գում, մենք պատկերացում ունենք ֆոլկի մասին, ֆոլկը լսել ենք, հասկացել ենք, այս չափնա, չէ, դու ուզում ես հիմա չափես, ասենք կներես, նայ դու ուզում ես ասես, մենք հիմա հավաքվեցինք, որոշում ենք, որ ֆոլկը էս է, չէ, ֆոլկը տենց չի լինում, չես կարա չափես, ասես, գիտես ինչ է, տենց ենթագիտակցության մեջ մնացել է, որ դա ֆոլկա, հա, համարել ես տենց, հա, հիմա կոմոտ նստած է այդ անկալումը, ու երբ որ դու ստեղծում ես, ու չես մտածում դու ֆոլկ ես ստեղծում թե չէ, այսինքն կոմոտ էլ է տենց գենային ինչ որ մակարդակում հիշողության մնացել է, երևի ֆոլկը պիտի ֆիբրերով զգաս, ֆոլկա, այդի թե ֆոլկ չի, հիմա այսի զգում եմ, որ ֆոլկա, ֆիբրերով զգում եմ բոլոր ֆիբրերով, որ այսի ֆոլկ երկա, ժողովրդական, այսինքն էմոցիոնալ ինքը կա, սենց կապա ստեղծում, էլի։ Սիրային երգ է, աղջիկն է, տղան է, մի քիչ աներես աղջիկա, տղան էլ մի քիչ խելոք երևի տղայա, որտև աղջիկն է ամբողջ իրա վրա է վերցնում, որ անունըդ ես եմ, Գարունըդ ես եմ, ինձ տեսնում ես սիրտը թալվում է, արունդ երում է, ու այդ պրոցեսը ոնց որ գանան այդ բողբոջելու պրոցեսի հետ էլի զուգորդվում է, և տղային հասցնում է խենթության։